Բրազիլիայում ինչ արեցին ժողովուրդը թանկացման։ Դա Բրազիլիա։ Դա Բրազիլիայից Հայաստանն է, ու Հայաստանը պետք է անի ինձ ոնց որ բոլոր պետություններն են։ Դա Երևանն է, դա Ռիո դե Ժանեյրոն չէ։ Բնակչությունը 700 օլիգարխները Հայաստանը գրել են տեղ։ Մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Ուրեմն պատկերացրեք, ես գերազանց պատկերացնում եմ, որ հիմա ձեզանից ոչինչ կախված չի, բայց ես 50 տարվա աշխատանքի ստաժ տարած մարդ եմ, այսօրվա վիճակով ինչի համար եմ իրենց եկել, այ ողջունում եմ ես ամբողջ Այո, որովհետև մի լումա իմ թոշակը չի ավելացել։ Բայց եթե մի լումա իմ թոշակը չի ավելացել, հիմա ես ինչպես կարող եմ տրանսպորտին կամ այդ թանկացած ամեն օր գիշերները առավոտը լույսը բացվում գնում ենք խանութ, թանկացած է ամեն ինչ։ Ես ինչպես կարող եմ վճարել, քանի որ ինձ մի լումա իմ թոշակը չի ավելացել։ Հիմա ես այդ իմ նման ծերերի հետ, բոլորի հետ ես եղել եմ, ասել եմ բոլորին։ Եվ 88 թվից մինչև հիմա, եթե իրական, իսկական երկրում ընդդիմություն էր, ապա մեր երկրը այսօր դուք, մենք բոլորս այստեղ չէինք լինի։ Եվ ոչ մի բան այս ձևի չէր։ Որովհետև երիտասարդներ, այսօր մենք կանք, վաղը չկանք, այս մեր երկրի հազարամյա մեր ապուպապերի երկրի փոխարինողները դուք եք։ Եթե դուք չպայքարեք, ուրեմն նշանակում է մեր երկիրը այս անիրավները տանում են կործանման։ Սա չի կարելի։ Սա կատարելագործված խայտառակություն է։ Փողի գնի տոկոսը Պարոն գնդապետ, պարոն Օսիպյան, դուք ինձանից հազար գլուխ ավելի լավ եք գիտակցում և ավելի խելոք եք, լավ եք գիտակցում այս ամբողջ ոստիկանները, որովհետև այսպես շարունակել արդեն անհնար է։ Բան չեմ լսում։ Անհնար է։ Պարոն Օսիպյան, սա խայտառակության կատարելագործված ձևն է։ Ավիացիայի 50 տարվա աշխատող եմ, ամբողջ Աֆրիկան ման եմ եկել, ամբողջ Աֆրիկան, ամբողջ Եվրոպան, այդ կորած մորած ջունգլիներից դուրս եկած աֆրիկյան պետություններում այսպիսի խայտառակություն։ Այո! Օրինական, օրինավոր երկիր, կարգ ու կանոնի երկիր։ Այ, այսպիսի խայտառակություն չկա։ Սա խայտառակության կատարելագործված ձևն է։ Դուք լյոթչիկ եք եղել, լյոթչիկ, լյոթչիկ եք եղել։ Լյոթչիկներին սպասարկող եմ եղել, թռիչքադաշտի վրա։ Զիմբաբվեում եղել եք, Զիմբաբվեում հարցրեք եղել եք։ Զիմբաբվեում եղել եք։ Ո՞վ է։ Զիմբաբվեում եղել եք, Զիմբաբվե։ Այո, Զիմբաբվեում եմ եղել։ Կինշասա, Սոմալի, Եթովպիա, Ղանա, որ Մի հուզում։ Ինչ է, դուք այսօր ինչ իրավունք ունեք գալու, այսքան ժողովուրդի իշխանություններին անվանում անիրավի, դրա համար պատասխանի, որ դուք հանգիստ եք, մենք էլ հանգիստ ենք։ Լավ, Դե հիմա մեծ մարդ է, հիմա Էս ինչ բան է, էս ինչ է։ Բայց տեսեք հուզված է։ Պատասխան չի տամ։ Ինչպես։ Անիրավ բառի համար պատասխան չի տամ։ Իշխանություններին ուղղված։ Օրենքի առջև բոլորը հավասար են։ Չկա պատժելի մարդ։ Եթե ինքը քաղաքացին օրենք է խախտում, պարտադիր անկախ ամեն ինչից պատասխան է, դա կապ չունի։ Ինքը քիչ առաջ Անկախ սեռից, տարիքից, կրոնից եւ այլն, դավանանքից, բոլորը օրենքի առջև հավասար են։ Հիմնադիրներից մեկն եմ, Սևաստոպոլ։